Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանի խորհրդարանում նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի տարեկան զեկույցը սկսվել է 1 րոպե լռությամբ եւ Ուկրաինայի օր ներքո։ Նիստից առաջ նախագահը եւ խորհրդարանի նախագահը համերաշխություն են հայտնել ուկրաինացի ժողովրդին։ Նիստին անդրադարձ է կատարվել նաեւ ուկրաինացի ժողովրդի առանձնահատուկ միասնությանը, ուժին եւ խիզախությանը։ Եվս 1 անգամ շեշտադրվել է ուկրաինացի ժողովրդի ծանր դրության մասին։ Սալոմե Զուրաբիշվիլին խորհրդարանի ժամանել Ուկրաինայի դեսպանատան ներկայացուցիչ Անդրեյ Կասանովի հետ։